Մաթեմատիկա, առաջին դասարան, դաս 40։ Վարժություն 1. Ծանոթացիր հանում գործողությանը։ Սա հանման նշանն է, սա հավասարի նշանն է։ Սա հավասարություն է, 4-ից հանած 1 հավասար է 3-ի։ Վարժություն 2. Նախ լրացրու վանդակները, ապա կազմիր հավասարություններ։ Վանդակները լրացնելու ենք այն թվերով, որքան խնձոր կամ տանց կա նկարված տվյալ շրջանակում։ Առաջինում 5, երկրորդում 2, երրորդում 3, 5-ից հանած 2 հավասար է 3։ Ներքևի տողում առաջին շրջանակում կգրենք 3, երկրորդում 1, երրորդում 2, 3-ից հանած 1 հավասար է 2։ Վարժություն 3. Օգտվելով նկարներից կատարիր գործողությունները և կազմիր հավասարություններ։ 3-ին գումարած 2 հավասար է 5, 5-ից հանած 3 հավասար է 2, 2-ին գումարած 3 հավասար է 5, 5-ից հանած 2 հավասար է 3, 3-ին գումարած 1 հավասար է 4, 4-ից հանած 3 հավասար է 1, 1-ին գումարած 3 հավասար է 4, 4-ից հանած 1 հավասար է 3։ Վարժություն 4. Պարզիր լրացնելու կարգը և շարունակիր։ Պետք է կատարենք հանման գործողություններ վերևից դեպի ներքև։ 6-ից հանելենք 1 ստացել 5, 5-ից կհանենք 1 կստանանք 4, 4-ից կհանենք 1 կստանանք 3։ Երկրորդ պատկերում 7-ից հանելենք 2 ստացել ենք 5, 5-ից կհանենք 2 կստանանք 3, 3-ից կհանենք 2 կստանանք 1։ Երրորդ պատկերում 7-ից հանենք 3 կստանանք 4, 4-ից կհանենք 2 կստանանք 2, 2-ից կհանենք 1 կստանանք 1։ Վարժություն 5. Պատասխանիր այգի հարցին. Ինչ կարելի է անել, որպեսզի նապաստակներն ունենան հավասար քանակով գազարներ։ Վերևի նապաստակի գազարներից 2-ը կտանք աջ կողմի նապաստակին, 1-ը ձախ կողմի։ Որքան է 4 և 1 թվերի գումարը։ 5. Տրված թվերից ընտրիր ամենափոքրը։ 1. Աննան ունի 3 կարմիր և 2 դեղին ժապավեն, ընդամենը քանի ժապավեն ունի Աննան։ Խնդրի լուծումն է 3-ին գումարած 2-ը։